Շաբաթ օրը Իրանը նոր նախագահ ունեցավ։ Իրանցիների ձայների մեծամասնությամբ 16.384.403 քվեով Իրանի Իսլամական Հանրապետության 9-րդ նախագահ ընտրվեց Մասուդ Փեզեշկյանը։ Նախագահը երկրորդ ամենաբարձր պաշտոնյան է գերագույն հոգևոր առաջնորդից հետո։ Իրանում արտահերտ ընտրություններ նշանակվեցին, երբ մայիսի 19-ին ողբերգական ավիաավթարի զոհվեցին Իրանի բարձրաստիճան այրերը։ Նախագահ Իբրահիմ Ռայիսին, արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը ու եւս 5 հոգևոր եւ քաղաքական գործիչներ։ Մասուդ Փեզեշկյանը Իրանի արևմտյան Ադրբեջան նահանգից է, ծնվել է ատրպատականցու եւ քրդուհու ընտանիքում, որպես ռազմական բժիշկ մասնակցել է Իրաքա-Իրանյան պատերազմին, բարեփոխիչ քաղաքական գործչի համարում ունի։ 2016-ից 2020 թվականներին եղել է Իրանի խորհրդարանի առաջին փոխնախագահը, 2001-ից 2005 թվականներին զբաղեցրել է երկրի առողջապահության նախարարի պաշտոնը։ Մասնագիտությամբ վիրաբույժ սրտաբան Փեզեշկյանը նախկինում նաև եղել է Թաբրիզի բժշկական գիտությունների համալսարանի ռեկտորը և ներկայում Իրանի Հյուսիսի հեղինակավոր համալսարանի գիտական խորհրդի անդամ է։ Ավելի վաղ 2013 և 2021 թվականներին նա առաջադրել է իր թեկնածությունը նախագահի ընտրություններում, սակայն երկու անգամ էլ հաջողության չի հասել։ Փեզեշկյանը իրականում թուրք է, ընտրությունից անմիջապես հետո հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը, ապա ավելի է հստակեցրել՝ ադրբեջանական ծագումով թուրք, Թաբրիզում նա խոսում է թուրքերեն, քրդաբնակ շրջաներում քրդերեն։ Թուրքիայի համար այս շեշտադրումները քաղաքական հստակ գիծ են, վստահեցնում է քաղաքագետ Միհրան Շահզադյանը։ Էրդողանը բոլոր հնարավոր ու անհնար միջոցներով ըստ քաղաքագետի փորձում է միավորել թուրքական աշխարհը, ընդ որում իր գայսոնի տակ։ Հիմա իրանք բոլորին անվանում են ու քաղաքագետը վերցնեն, դեռ չկա տարբերակում։ Բոլորը գրում են թուրքական պետությունների կազմակերպություն, այլ ոչ թե թուրքի կամ թուրքական, ոնց որ մենք հայերենում ենք այդպես գրում, թուրքական։ Թուրքական կա եւ թուրքական։ Կփոխվի Իրանի դիրքորոշումը Հայաստանի հանդեպ նոր իշխանության ձևավորմամբ։ Անկախ ինչ քաղաքական սկզբունքների ու ինչ ազգությամբ նախագահ կունենա այդ երկիրը, Հայաստանի հանդեպ կա հստակ դիրքորոշում, ընդգծում է քաղաքագետն ու նշում։ Լինելով բարեփոխիչ, Մասուդ Փեզեշկյանը հավանաբար ներքին կյանքում կփորձի իրականացնել իր խոստումները եւ որոշակի ազատությունների հասնել հասարակության համար։ Ներքին քաղաքականության մեջ բավականին լուրջ խնդիրներ կան Իրանում։ Տարբեր ասպարեզներում լուրջ խնդիրներ կան եւ մարդիկ դրա համար իրենց ձայնը տվեցին, սրան, որոնք համարում են ռեֆորմիստ։ Ինչ կլինի արտաքին քաղաքականության մեջ, սա ավելի բարդ հարց է, որտեղ այստեղ մի քիչ այլ պատկեր է եւ չեմ կարծում, որ այդ փոփոխությունները եթե լինեն, կլինեն այսպես ամիջականորեն, ինքը եկավ, նստեց ղեկին եւ միանգամից սկսեց կտրուկ փոխել։ Չեմ կարծում, որ նման փոփոխություններ կլինեն։ Շահզադյանը նաև պնդում է, Իրանի հոգևոր առաջնորդը եւ հոգևոր ու քաղաքական էլիտան երբեք նախագահ դառնալու ճանապարհին որևէ թեկնածուի առջև կանաչ լույս չէին վառի, եթե վստահ չլինեին, որ նա արտաքին կուրսի արմատական փոփոխությունների չի գնա։